9-րդ գումարման ազգային ժողովի առաջին խորհրդարանական ճեպազրույցում նորընտիր ազգային ժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը պատասխանեց լրագրողների հարցերին, անդրադառնալով խորհրդարանի առաջիկա աշխատանքից մինչև արտաքին քաղաքական օրակարգի առանցքային թեմաներին։ Թեմաներից մեկը վերաբերում էր հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Հարցին, թե ով կարող է իրեն փոխարինել հատուկ բանագնացի պաշտոնում, Ռուբինյանը պատասխանեց, այդ մասին դեռ չի մտածել։ Նրա խոսքով, եթե կառավարությունն իր խորհրդի կարիքն ունենա, այդ հարցը կքննարկվի, սակայն որոշումը գործադիրի տիրույթում է։ Խոսելով տարածաշրջանային օրակարգի մասին, ազգային ժողովի նախագահը անդրադարձավ նաև Ադրբեջանում պահվող հայ գերիների վերադարձի գործընթացին, ընդգծելով այդ ուղղությամբ աշխատանքը շարունակվում է ամեն օր։ Այդ ամենօրյա աշխատանքի շնորհիվ է, որ 200-ից ավելի գերիներ այս տարիների ընթացքում վերադարձել են հայրենիք եւ այդ աշխատանքը երբեք չի դադարում։ Եղել են ամիսներ, երբ որ որևէ շարժ չի եղել, էլի քննարկումներ եղել են դրա մասին, թե որ կառավարությունը բան չի անում, բայց հանկարծ մեկ էլ մի օր վերադարձել են հերթական գերիներ։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք, որ դա հնարավորինս արագ տեղի ունենա եւ բնականաբար մենք էլ խորհրդարանական մակարդակում ինչպես աշխատել ենք այդ ուղղությամբ, այնպես էլ կաշխատենք։ Ճեպազրույցի մեկ այլ թեմա դարձավ Ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանի առաջարկած Հակասաֆարովյան օրենքի նախաձեռնությունը։ Ռուբինյանը չցանկացավ գնահատել դեռ չներկայացված նախագիծը, նշելով, որ դրա վերաբերյալ կարծիք կհայտնի միայն քննարկումներից հետո։ Միաժամանակ անդրադարձ եղավ աշխատավարձերից եւ պարգևավճարներից հրաժարվելու մասին հայտարարություններին։ Ռուբինյանը պարզաբանեց, գործող կարգավորումներով падգամավորն ինքնակամ չի կարող հրաժարվել աշխատավարձից կամ պարգևավճարից։ Պարոն Կարապետյանը չի կարող հրաժարվել աշխատավարձից, այլ բան, որ ինքը կարող է ստանալ աշխատավարձը եւ, չգիտեմ, տալ ինչ-որ մեկի, դա իր գործն է արդեն, նույնն էլ վերաբերվում է պարգևավճարներին, բայց աշխատավարձը ինքը պիտի ստանա եւ կստանա։ Մնացածը իրենց գործն է, ես կարող եմ ասել, որ մենք մեր խմբակցության падգամավորներս չունենք եկամուտի այլ աղբյուր, համենայն դեպս օրինակ ես չունեմ եկամուտի այլ աղբյուր, քան աշխատավարձն է եւ ցավոք չեմ կարող հրաժարվել աշխատավարձից, բայց չգիտեմ, եթե հարուստ լինեի, կարող է եւ կարողանայի, չգիտեմ, բայց ես ամեն դեպքում կարծում եմ, որ սա այսինքն եւս մեկ ցուցիչ է, որ խնդիրները առաջացնում են, երբ որ բիզնեսն ու քաղաքականությունը հատվում են։ Միևնույն ժամանակ ազգային ժողովի նախագահը նշեց, падգամավորների պարգևավճարների գործող համակարգում փոփոխություններ չեն նախատեսվում։ Նրա խոսքով այն հիմնված է կառավարության կողմից ներդրված կատարողականի գնահատման մեխանիզմի վրա, որի մաս է կազմում նաև ազգային ժողովը։ Ռուբինյանը պատասխանեց նաև էթիկայի հանձնաժողովի ձևավորման վերաբերյալ հարցերին։ Նրա խոսքով սա դրական փոփոխություն է, քանի որ падգամավորների վարքագծին վերաբերող հարցերն այսուհետ կունենան քննարկման առանձին հարթակ։ Պետք է բաղկացած լինի հավասար թվով падգամավորներից մեծամասնությունից եւ ընդդիմությունից։ Առաջին նախագահ հանձնաժողովի կլինի, որը ժամանակավոր հանձնաժողով է լինելու 2 տարով, բայց հետո կթարմացվի բնականաբար։ Առաջին նախագահը կլինի մեծամասնությունից, հետո 6 ամիս հետո իսկ տեղակալը ընդդիմությունից, հետո 6 ամիս հետո կփոխվեն եւ այսպես շարունակ։ Եվ արդեն երբ որ ստեղծենք, դրանից հետո խմբակցությունները իրենց անդամներին կներկայացնեն։ Թեև հանձնաժողովը պատժամիջոցներ կիրառելու լիազորություն չի ունենալու, Ռուբինյանը կարծում է, դրա գոյությունն արդեն իսկ կարող է զսպող ազդեցություն ունենալ։ Նրա խոսքով հանրային ուշադրությունն ու լրագրողների վերահսկողությունը կարող են նպաստել, որպեսզի խորհրդարանում պահպանվեն էթիկայի կանոնները եւ ձևավորվի իր կողմից առաջ քաշված ավելի բարեկիրթ քաղաքական միջավայրը։ Էլեն Խուդյան, Լուիզա Սարգսյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։